Մեկնարկել է Ալեքսանդր Սպենդյարյանի անվան օպերայի եւ баլետի թատրոնի նոր 89-րդ թատերաշրջանը։ Արտֆոկուսի տեղաբարում դիրիժոր Կարեն Դուրգարյանն է։ Կարեն Դեմիրճյանի անվան Մարզահամերգային համալիրի դահլիճում հնչել է Իգրան Մանսուրյանի կինոերաժշտությունը։ Ինչու էր, բեթովենը է Բեթովենը բարقانում Սթիվեն Իսերլիսի աշխատությունը հայերենը դպագրել Զանգակ հրատարակչությունը։ Դանթեի Աստվածային կատակերգություն պոեմի հերոսները Թումոյում վիզուալ գերբարտներ են ստացել։ 2015 թվականին Ալեքսանդր Սպենդյարյանի անվան օպերայի եւ баլետի թատրոնում կրճատվել էր եր երաժշտական ղեկավարի եւ գլխավոր դիրիժորի հաստիքը, որը զբաղեցնում էր Հայաստանի հանրապետության վաստակավոր արտիստ Կարեն Դուրգարյանը։ Այս 6 տարիների ընթացքում մաեստրոն համագործակցելով երաժշտական մենեջմենթով զբաղվող շվեյցարական կազմակերպության հետ տարեկան 150-ից ավելի համերգներ է ունեցել աշխարհի հեղինակավոր բեմերում։ Կարեն Դուրգարյանը հราวերներ է ստացել այնպիսի հեղինակավոր որթատրոններից եւ նվագախմբերից, ինչպիսիք են Մյունխենի ստացօպերը, Մարինյան թատրոնը, Միխայլովյան թատրոնը, Լայպցիգի Լեոնի օպերաները, Իսրայելի, Բրյուսելի Ֆիլհարմոնիկ նվագախմբերը եւ այլն։ Օրեր առաջ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի փոխնախարար Արախ Զմալյանը ներկայացրեց օպերայի եւ баլետի թատրոնի «Տնորենի նոր ճշտոնակատարին» Կարեն Դուրգարյանին։ Մաեստրոն վերադարձել է հառազատ թատրոն։ Դիտենք տեսանյութը, որից հետո այստեղ տաղավարում կզրուցենք Կարեն Դուրգարյանի հետ։ Կխոսենք օպերայի եւ баլետի թատրոնի զարգացմանը վերաբերող մաեստրոյի Տեսլականի թատրոնում սպասվող ռազմավարական փոփոխությունների մասին։ Օպերայի է բալետի ազգային أكադեմիական թատրոնում բացել են դեռները, փրրել կարմիր գորգը ու սпасում են հանդիսատեսին։ Այս տարի 89-րդ տարեշրջանի բացումն է։ Թատերաշրջանը նվիրվում է անկախ Հայաստանի 30-ամյակին։ Թատրոն հաճախելու կարքում փոփոխություն է արվել, ասում է դիրիժոր Կարեն Դուրգարյանը։ Տարիների դաթարից հետո նա կրկին թատրոնում է, տնորենի ժամանակավոր պաշտոնակատարն է։ Եթե նախքինում հանդիսատեսը գնաց Տոմսը հսկիչին ցույցեր տալis մուտքի մոտ, հիմա Տոմսը ցույց կտան միայն դահլիճ մուտք կորցելis։ Թատրոնի աշխատակազմի ներկայացուցիչները պատրաստում են բեմը տեխնիկան, որը սպասարկելու է սպասվող բալետային ներկայացումը։ Այստեղ են ռառարվեստի Պետական քոլեջի 5-րդ դասարանի սաները, նրանք նույնպես բեմում են լինելու։ Բեմն ्तारվելու նաև դեկորատիվ մրկերով լի այս կողովները։ Նոր թատերաշրջանը բացվում է Գայանե баլետով։ Արամ Խաչատրյանի աշխարհը գրաված այս ստեղծագործությունը տեղաբնակների ու երկիր եկած հյուրերի փնտրած հետաքրքրություններից է։ Գլխավոր դերակատարներ Սյուզանա Փիրումյան ու Ռաֆի Գալստյանը պատմում են իրենց կերպարի առանձնահատկությունների ու պահանջվող հմտությունների մասին։ Այնքան շատ փոփոխություններ կա իր ներկայացման մեջ։ Դու այնքան շատ ես կարողանում հանդիսատեսին ամեն վարքյան փոխել նրա հայացքները, թե ինչա հիմա զգում Գայանեն կամ ինչ ու դեպի ուրա տանում։ Ֆիզիկական շատ մեծ պատրաստություն ա պետք Գայանեյում Armenii դերով ներկայանալը, որովհետև ամբողջը տեխնիկա է։ Ու դրա մարդու շատ հզոր տեխնիկապետի ունենաս ու ֆիզիկական մեծ պատրաստություն, պատրաստածություն, որ կարողանաս ներկայացումը միջև ոչ ուսերի տանել։ Սյուզաննա Փիրումյանն ու Ռաֆի กալստյանը գլխավոր դերերով ներկայացել են Միշերկ երկրների բեմերում։ Բալետը շատ թանկ հաճույք է։ Եթե մեր կողքին չլինի կառավարությունը, շատ բարդ կլինի օպերայի ղեկավարության համար, արտիստների համար բազմաթիվ խնդիրներ ունենք։ Այն հարցը միայն որ մենք ունենում ենք տრავմաներ եւ մեզ բուժօգնությունը չի հասնում, դա արդեն Շօտ մեծ բաց է։ Կայնայի կողavor ballet master-ը Վիլյան Գալստյանն է։ 89-րդ թատերաշրջանի ծածման օպերային ներկայացումը դարձյալ ծիրված սпасված գործ է Տիգրանյանի Անուշա։ Սիրված ու սպասված մի քանի կորց ընդգրկված է այս թատերաշրջանի խաղացանկում, ինչպես օրինակ Խաչատրյանի «Դիմակահանդեսը», Վերդիի «Տราวիատա», Կարեն Խաչատրյանի «Չիպոլինոն», սակայն խաղացանկը վերշնականապես դեռ հաստատված չէ։ Աննա Թամրեզյան, Արություն Տոլանյան, Art Focus։ Բարի երեկո, մայեստրո, ուրախեմ ողջունել ձեզ Art Focus-ում։ Բարև Ձեզ, բարի երեկո բոլորին։ Շնորավորում եմ նշանակման կապակցությամբ։ Էհ, շնորհակալություն։ Կփորձեմ արտահարացնել անշուշտ այդ նշանակումը։ Ա, պետք է ասել, որ հրաշալի տպավորություն է թողել սեպտեմբերի 2-ին Ձեր եւ Հայաստանի ազգային փիլարմոնիկ նվագախմբի համատեղ համերգը, որով ողնարկեց փիլարմոնիկի այս համերգաշορջանը, իսկ արդեն սեպտեմբերի 16-ին դուք Ալեքսանդր Սպենյարյանի անվան օպերայի եւ баլետի ազգային ակադեմիական թատրոնի սիմֆոնիկ նվագախմբն էի ղեկավարում, ողնարկեց թատրոնի 89-րդ համերգաշορջանը, թատերաշορջանը Գայանե 발ետով։ Ինչ դատարից հետո էին ձեր այս ելույթները հայերենիկում։ Նախ Պետք է աريط օկտագորձեմ եւ շնորհակալություն հայտնեմ Հայաստանի ֆիլհարմոնիկ նվագախմբից եւ մայստոր Թոփչանից, որովհետեւ անշուշտ Երջանիկ Պահեր եղան, նախ փորձել եւ ներհամերգը եւ ես բավականին այսպես հագեցած դուրս եկա համերգից ինչ վերաբերում է օպերայի թատրոնի ներկայացմանը, պետք է ասեմ, որ այո, թատերաշրջանը համարում ենք բացված եւ շատ կալև, կարեւոր, կարծում եմ, ժամանակահատվածը սпасվում ինձ համար նախ, որովհետեւ ադմինիստրատիվ աշխատանքը բավականին բարդ է, բայց անշուշտ կարեւոր ը պետք է փորձենք թիմային աշխատանքով ա, հագեցված թաթերաշրջան ունենանք եւ ա, աստված առաջ նոր ներկայացումներ լինեն բացի նոր ներկայացումներից նաեւ պետք է փորձենք վերականգնել բեմահարթակ հանել ինչ-ինչ պատճառներով մի քանի տարի մի քանի տարի այսպես փակված ներկայացումները եւ կարծում եմ անվանումը կլինի այս կամ այն ներկայացումը վերադարձ դեպի տուն այդ ամենի մասին ավելի մանրակրկիտ կխոսենք Ա, դուք խոսեցիք administrative աշխատանքի մասին, որն անխուսափելի է լինելու Ա, Ձեր հartzazdruicnerից մեկում դուք նշել եք, որ դիրիժորն արտերգում չի զբաղվում գումարի հայթայթմամբ, չի զբաղվում փորձերի ժամերի նշանակմամբ, նա կենտրոնանում է իր բուն աշխատանքի վրա։ Ա, Հաշվի առնելով որ verchin 6 տարիների ընթացքում դուք համագործակցում եք շվեյցարական երաշտական management of զբաղվող մի կազմակերպության հետ ովքեր կարողանում էին կազմակերպել ձեր շրջագայությունները, կազմակերպել ձեր առորիան եւ ազատել ձեզ թե ձե ադմինիստրատիվ թե կազմակերպչական աշխատանքից արդյոք դժվար չլինելու այժմ կրկին այսպես վերադառնալ այդ ադմինիստրատիվ աշխատանքին։ Դե, ես այդ մենեջմենթի այդ արդեն աշխատում եմ 2001 թվականից եւ տարե կան ունեմ որոշակի այə, այսպես ասենք, ներկայացումների եւ համերգների ելույթների ցուցակ եւ 5 տարի առաջ արդեն պլանավորված որոշակի ներկայացումներ եւ համերգներ տեղափոխված կូវիդի պատճառով այո, ადմինիստրատիվա թիմը սարխում է իմ, այսպես ասենք, օրվա գրաֆիկով, որը օտանավ համերգ, փորձ, հյուրանոց, այդ ամեն ինչը, եսպես 5 տարի առաջ բանավորված է, եւ ամենակարևորը, որ այդ կազմակերպչական աշտանգները ես ցանկանում եմ ասել, որ զուգորդվում են թատրոնների եւ սիմֆոնիկ նվագախմբերի հետ, այսինքն, եթե ես ունեմ 5 տարվա plan, ապա այդ թատրոնները նույնպես ունեն 5 տարվա plan մենք փորձելու ենք մեր հայրենի եւ սիրելի օպերայի թատրոնում կազմակերպենք այնպես որ առաջի փուլը լինի գոնե 6 ամսվա այսպես ասած պլանավորված ներկայացումների անվանումները օրերը փորձերը ֆիքսած հետագայում գոնե փորձենք 1 տարի պլանավորել որովհետեւսի արտասահմանյան արտիստներն էլ իրancs պլաններ ունեն որովհետեւսի կարողանանք զուգահեռ աշխատել իրար հետ եւ մեր սիրելի հանդիսատեսը բեմահարթակում տեսնի ոչ միայն մեր հայաստանի աստղերին օպերայի եւ բալետի, այլ նաեւ միջազգային աստղեր ունենanak, աստղը բարիցից չեն վախենում, ինչու որովհետեւ մեր հայաստանը ունի իսկապես տաղանդավոր, պրոֆեսիոնալ արտիստներ, որոնք մեզ համար աստղեր դո քրոսեթիկ ներկայացումների քանակի մասին հայտնի է որ խորթային շրջանում մեր թատրոնը ունի հիմնական մոտ 60 ներկայացում։ Պետք է ասենք ոչ միայն այդ 60 կամ 60-64 անվանումը, այլ ամենակարևոր հաղթանակներից մեկը նա էր սովետական ժամանակահատվածում, որ թատրոնը ուներ պլանավորված աշխատանք, շաբաթական ուներ 7 ելույթ, կամ 6 ելույթ։ Այո։ Ինչպես ամբողջ աշխարհում է Ինչ-ինչ պատճառներով անշուշտ դժվարին 90-ականներ եւ այլն այդ փլուզումից հետո թատրոնի աշխատանքները կամած, կամած կամած կանգնեցին։ Հիմա պետք է փորձենք pool-ային առումով դա վերականգնենք։ Ինչու՞, -ինչ որովհետեւ շատ հեշտ է թատրոնի շենքը տալ վարսակալության։ Ինչ-ինչ հիմնարկներ եկան իրենց ելույթներ արեցին եւ Թատրոն, ասես ասած, առանց աշխատելու հայտնի է որոշակի գումար։ Այն դեպքում, երբ որ թատրոնը ինքը պետք է կարողանա իր ելույթներով ներկայանալ մեր հանդիսատեսին, հա եւ արդյունքում արտիստները պարապուրթի են հաննվում։ Եվ արդյունքում, այո, արտիստը անշուշտ ասում է, որ այս տարեկան 4 անգամ ելույթ ունեցա եւ դա քիչ է, անշուշտ քիչ է։ Դրա համար մենք պետք է փորձենք այնպես դասավորենք աշխատանքը, որ ներկայացումների քանակը եւ որական շուշ չտուժի և այդ առումով մեր երկիչները եւ баլետի իրալի արտիստները հնարավորություն ունեն ավելի հաճախակի շփվել հանդիսատեսի հետ եւ հանդիսատեսնալ անշուշտ հնարավորություն ունեն ավելի հաճախ, հաճախ գալ թատրոն եւ նայել ներկայացում։ Իսկ ի՞նչ փոփոխություններ անհրաժեշտ կատարել ձեր այդ նշած ամենօրյա ներկայացումները ունենալու համար։ Առաջին փոփոխությունը նայ է որ այդ համակարգը պետք է փորձենք փ <li>փ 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 անմիջապես անշուշտ չի չենք կարող դա անել, բայց կարծում եմ այն ժամանակահատվածը եւ process-ը, որ հիմա սկսել ենք, մենք կունենանք այդ արդյունքը։ Հավանաբար նավագախոմբային եւ արտիստական կազմերը պետք է online-ven։ Անշուշտ նավագախումբը կունենա պետք է 140 երաժիշտ ունենա, որը քի կարողանա այդ բեռը իր վրա վերցնի եւ որովհետեւ եթե ասենք նվագախումբը իր ելույթի ժամանակ նա համ баլետային ներկայացումները նվագում համ օպերային, եթե օպերան հանդեսանում է այդ օրը, баլետը, եթե баլետն է հանդեսանում այդ օրը, օպերան է, բայց նվագախումբը անդադ բեմահարթակում է։ Հետևաբար այդ online-ն ու ժամանակի հարցը հենց գանկետ համակարգի նվագախումբը կամեցանան շուշտ, բայց հիմիկվանից արդեն փորձելու ենք 700-սաթ ուժեր լսենք եւ կամաց-կամաց այդ արտիստներին փորձենք ներգրավել աշխատանքներում։ Գուցե նաեւ դիրիժորների, որովհետեւ գախտնիկ չէ որ տաղանդաշա դիրիժորները երկրից մեկնում են։ Կներեք ոչ միայն ձեր ասածն այլ պարտադիր է, որովհետեւ արդյոթ նույնպես օկտագորցելով ես ունեմ օֆիցիալ ասել, որ օպերայի թատրոնը հայտարարելու է մրցույթ եւ աշխատ, աշխատանք մրցույթ աշխատանքի անցնելու համար 7000 զիրիժորներին 25 տարեկանից սկսած որովհետեւ մենք պետք է գոնե 4000 զիրիժոր արդեն արդեն ուսանում ենք կոպիտ ասած բայց պետք է գոնե 4000 զիրիժորներ արդեն ընդունենք թատրոն, որբիսի կամաց-կամաց իրենք մտնեն ռեպերտուարի մեջ եւ մենք էլ կարողանանք կամաց-կամաց թատրոնից դուրս գանք, որբիսի ճանապարհը տանք ինձ Ա, հրաշալի է այսօր կոստյումների եւ Դ, դեկորների տեսանկյունից արտեր կրում թեթեվացման մի գործընթաց է սկսվել այսինքն օգտագործում են ավելի թեթեվ դեկորներ թեթեվ կոստյումներ արդյոք մեր թատրոնը մտադիր է այդ ուղությամ շարժվել ես ավելի շատ ներկայացումներ ու նալո համար ես ձեզ համաձայն չեմ այս հարցում որովհետեւ որովհետեւ պետք է ասել եւ եւ միանեշանակ չի կարելի ասել որ թեթևացում է որովհետև կան ծաներ ներկայացումներ կան թեթև ներկայացումներ եւ կան շատ թանգարժեք կոստյումներ եւ կան շուշտ ավելի այսպես ասած ավելի թեթև լուսումներով կոստյումներ հա որովհետեւ դախնիկ չէ որ ներկայացումներ կան որը մասնակցում է ասենք արմանին կամ սվարովսկին եւ այդ ամեն մի կոստյումը 1000 եւ ավելի դոլարներ արժեն դա ցույց է տալիս թատրոնի հյուրությունը մի կողմից եւ նկարիչների աշխատանքը մյուս կողմից անշուշտ կան թեթեւ ներկայացումներ, հարցը թեթեւությունը չէ, այլ ներկայացման փիլիսոփայությունն է, թե ռեժիսորը եւ սենոգրաֆը ինչ են ուզում, ինչպես են ուզում խոսքը փոխանցեն հանդիսատեսին, այնպես չի որ գումար չկա, եկեք թեթեւ լույզումներով հարցելուց ենք։ Այստեղ հարցը փիլիսոփայությունն է ներկայացման, այնպես որ կան ը ծաներ դեկորացիաներով եւ կան թեթեվ։ Ամեն դեպքում եթե ներկայացումը թույլ է տալիս, դա հավելյալ հնարավորություն է ավելի շատ ներկայացումներ ունենալու։ Ես դες այդ համաձայն չեմ այլ տարումով։ Մենք չենք շարժվելու, եթե գումար չկա ներկայացում պետք է չլինի։ Մենք պետք է հասկանանք, որ մենք խոսում ենք ակադեմիական առաջնային թատրոնի մասին եւ դա երկրորդ դեմքն է։ Եթե դա փիլիսոփայություն է, այո, որովհետեւ մենք գիտենք որ հանճարեղ նկարիչներ ունենք որոնք նույնիսկ ինչ որ աղբամանի դետալներից կարող են շեդևրներ ստեղծել սա ուրիշ պատմություն է դրա համարի մասով փիլիսոփայությունից ելնելով բայց դա չի նշանակում որ մենք պետք է այսպես ոչ չկա դե գոնե մի կերպ ինչ-որ մի բան անենք ես դրա հետ համաձայն չ իսկ իրատեսական ենք համարում որ այն տնտեսական իրավիճակում որում գտնվում է մեր երկիրը այս պահին թատրոնն ու կունենա խոշոր ներդրումներ կամ գուցե դուք այլ entrank-ի ճանապարհներ եք տեսնում դես է դա ամեն ինչը աշխատանք է մենք սովոր ենք որ ասենք տոմս չի վաճառվում օրինակ հա ասենք դե հանդիսատեսը տոմս չի գնում մենք չենք նայում այն տեսանկյունից, ի՞նչ դատրոն ինչ է անում, որ այդ հանդիսատեսը քո մասին իմանա։ Մենք փորձում ենք մեր մեղավորությունը գցել հանդիսատեսի վրա, որտեղ հանդիսատեսը չի սիրում թատրոն, չէ, ներերգություն։ Մենք ինչ ենք անում, որ հանդիսատեսը սիրի։ Այսինքն մենք հարցադրումը պետք է փոխենք։ Այդու գրավիչ ներկայություններ։ Այո, հիմա ասենք գումար չկա, մենք Չենք ասում, այս մարտը փող չի տալիս։ Պետք է ասենք, ինչու մենք չենք կարողանում այդ մարտուց այդ գումարը վերցնել։ Գես ներկայացման համար նշանակում է մենք պատրաստ չենք այդ մարտու հետ զրուցել եւ իրեն ապացուցել, որ սա լավ ճանապար է։ Հետեւաբար հարցադրումները կարծում եմ փոխելուց ինչ որ արցունքի կհասնեն։ Իսկ խաղացանկային ինչ փոփոխություններ են ծրագրվում թատրոնում, կարելի է հусаալ, որ թատրոնում կտեսնենք օպերետներ կամ գուցե барокյան կամ ժամանակակից օպերաներ եւ баլետներ, նաեւ այս տարի մի շարք հայ կոմպոզիտորների հոբելյաններ են նշվում, նաեւ Ալեքսանդր Սպենդյարյանի 150-ամյակն է ում անունը կնկրում է թատրոնը, ինչ ծրագրեր ունեք։ Շատ լավ։ Ա, ես չի ցանկանա ամբողջ, այսպես ասած, պալիտրան բացել, ինչ ենք անելու։ Այսպես կարճ ասեմ, որ ինչ վերաբերում է барок երաժշտությանը, այս ցaragrumենք անել ընդհանրապես барок օպերաների փառատոն, որովհետև գախնիկ չէ, որ 500-ից ավել ստեղծագործություններ կան որը մտա եվրոպական կոմպոզիտորների կողմից գրված հայերի մասին, սա մի առանձին փուլ է լինելու եւ առանձին փառատոնի թեման է, ինչ վերաբերում է բալետային ներկայացումերին, ապա հราวիրված են լինելու մի քանի կարեւոր խորեոգրաֆներ եւ ուսուցիչներ մարինյան թատրոնից, մեծ թատրոններից, գիտեք, տարիների ընթացքում կապերը շատ են մեծացել եւ մենք փորձելու ենք մասնագետներ հրավիրենք եւ փորձենք փորձի փոխանակումներ անել, որովհետեւ մեր արտիստներն էլ պետք է փորձենք իրենց հանենք ռուսական թատրոնների բեմահարթակ, որը համարվում է баլետային, այսպես ռուսական баլետն է համարվում է էտալոնը, հետեւաբար մենք ունենք շատ լավ երտասարդ վարողներ, Եվ ես ցանկանայի այդ 7000 հարց բարոների մեջ տեսնենք նաև այդ բեմահարդարանքներում, որը որտե՞ղ կարողանան կանել։ Շփումը պետք է մյուս թատրոնների հետ ավելի ակտիվացնեն։ Շարаվիգը բավականին մեծ է եւ հետաքրքիր խարիոգրաֆներ եղան եւ պլանավորված արդեն կան ներկայացումներ, որ աստուկամքով մենք դա կունենանք մեր բեմահարդարքում։ Ինչ վերաբերում է օպերետներին, ես պետք է փորձեմ ասել, որ ցանկանայի ունենալ թատրոնում մի քանի օպերաների անվանումներ, որոնք ավելի ուրախ են։ Այսինքն, անգլերեն ասած happy end-ալ վերջում, հա, որը քրիսի կարողանանք գոննե մի քիչ փոխենք մեր մեստրամադրությունը նույնպես։ Է, որովհետև կանքը շարունակվում է եւ մենք պետք է փորձենք հասկանանք որտեղ ենք գտնվում եւ շատ արագ այդ տեղից շարժվենք առաջ որเปզի մեր արխիվ դրված կամ այն խնդիրները որ մենք պարտավոր ենք մեր երտասարդներին կամ երեխաների արխիվ պարտավոր ենք փորձենք արագ վերականգնենք եւ ղեկը վաղը կարողանանք հանդիս փոխանցենք Իսկ արդյոք համարում եք, որ թույլատրելի է թատրոն շոուի որոշակի էլեմենտներ մտցնել հոսկա մյուզիկալներ օրինակ՝ մամադրելու մասին է։ Տեսեք, եթե մենք խոսում ենք դասական մյուզիկալների մասին, ապա տարբեր թատրոններ այսօր այդողացությունը ունեն, բայց խոսքը չի գնում, որ այս քաղաքականությունը, որը թատրոնը վարում է, նրա համար որ հանդիպածպես բերեն տեսեք մեր հայ հանդիսատեսին հարգանքով հիմա խոսեմ հանդիսատեսի մի մասը վախենում է գալ թատրոն, որովհետև իրեն ասել են, որ օպերային ժանրը դա շատ բարդ ժանր է եւ որ դու գնաց չես հասկանալու։ Մենք փորձելու ենք 7000ական ներկայացումների միջոցով հանդիսատեսի ինչ որ մի մի ماسկ ա որը այդ вахից բորց են քանել եւ ներենք թատրոն որ ասենք տեսեք ոչ մի վախնալու բան չկա այստեղ կատարվում է այն ինչ որ բնական կյանքում է լինում այստեղ էլ սեր կա այստեղ էլ մահ կա այստեղ էլ սիրո երանգյունիկա ինչ որ կատարվում է կյանքում այնպես որ կյանք ավելի բարթ է կամ ավելի խնդիրներով է քան թատրոնը եւ նույնը վերաբերում է բալետային ներկայացումներին կան հանդիսատես որը կատեգորիկ ասում եմ այս օպերային թատրոն չեմ հասկանում եւ կամ ոմաչելու եմ, որովհետեւ ը պատշաճ հագուստ չունեմ, ասենքան ես սմոքինգ չունեմ կամ կոստյում չունեմ։ Մենք պետք է փորձենք 7000 արդական, ասենքան ներկայացումներ անենք, որտեղ ավելի այսպես սա միգուցե դուք ասեք շոուի էլեմենտ է, բայց փորձենք հանդիսատեսին ասել 7000 արդին, որ գիտես, եթե Եսպես զուգիրտես հագնուած, բայց պարտադիր չի կոստյումով լինես, հա։ Կարելի է նաև եսպես գալ հանդի ներկայացում դիտելու։ Փորձելու ենք տարբեր եսպես ասած հանդիսատեսի տարբեր շերտերի հետ փորձենք ավելի զրույցը ավելի հեշտացնենք մեր հանդիպումը և պարտադիր է լինելու մանկական մանուկների համար ներկայացնելը, որովհետև ուզենք թե չուզենք, մենք պետք է նախ ապահովենք ապագա հանդիսատեսին, որտեղ դաստիրագությունը սկսվում է մանկությունից, դրան գումարած որ եթե կարողanak գեղեցիկ եւ բարին քարոզող ներկայացումներ ներկայաց ունենանք Եվ այդ ուղղությամբ արդեն գնում ենք ես մի քանի գործընկերներ, հետո կիմանաք կարտերը չեմ ուզում ցածեմ, արդեն պատվերները այսպես փուլում են, որ ביսի կարողանան 45 դրոպիանով ներկայացում կամ 45 ընդմիջում 45 փորձենք երեխաների համար ներկայացումներ անել, որտեղ մեր բալիկները իրավունք ունեն դան գեղեցիկ ներկայացումներն այն եւ ճանաչեն օպերայի թատրոնը մանուկ հասակից։ Մանավանդ որ այդ ներկայացումները կարծում եմ պահանջարկ ունեն, չիպոլինոն դրա վրա ապացույցն է։ Դե դե անշուշտ իհարկե, որովհետեւ ի վերջո դա ཁարոզում է բարին եւ ཁարոզում է դասականը։ Պետք է փորձենք այնպես անել, որ օպերա հասկացողությունը չլինի, երբ որ դու կանգնեսնում ես տաքսի եւ ասում ես վարպետ օպերա գշի ե հին նկատի ունենք օպերայի կողքի կաֆեն, այլ ինքը նկատի ունենա որ գնում ենք օպերային թատրոն։ Թատրոն, այո։ Պետք է փոխենք սա, փորձենք համերգը ճեմասրահային համերգները նաև շատ կարևոր նախագծեր էին ձեր марզային համերգները եւ նաեւ զորամասերում համերգները արդյոք դրանք շարունակական են լինելու Ա, այո փորձելու ենք դա նոր նույնպես վերականգնել Ա, գիտեք այն ժամանակ մեր մեր շատ էր օկնուն վիվասելը եւ մենք փորձում էինք այդ գումարները հատկացնելով երաժիշտներին մեր շնորների համար համերգներ անել, մարզերում նույնիսկ մեկ անուշը ներկայացրեցինք Արցախում, մեկ փասել ենք Մարտունի, հա, այնտեղ գեղեցիկ մի այդպես օպերային թատրոնի նման Շենկար, մենք այնտեղ 700 արդ եւ մանուկների համար այդ ներկայացումը խաղացինք։ Դա քանի տարի առաջ էր, եւ 7 տարի առաջ էր։ Ինչ-որ դժվարություններ կային, բայց մենք փորձում ենք այդպես ասենք քարوشչական ինչ որ մի գործնություն ծավալենք, որը անշուշտ ինչ որ տեղ քննադատվեց, բայց ինչև է։ Բայց մենք մեր գործը միևնույնն արեցինք եւ այսպես ասած այդ յելույթները տեղ ունեցան, որի համար ես շատ շնորհակալ եմ այն երիտասարդներին, ովքեր այդ ժամանակ իրար հետ էինք։ Այսօր էլ կարծում եմ մենք հասնելու ենք նրան, ինչ ես ասում 140 երիտասարդ։ Մենք պետք է հասնենք նրան, որ նույն օրը ներկայացումը գնա սպենզերանի թաթրոն ու եւ նույն օրը մեկ ուրիշ ներկայացում Գյումրիում լինի կամ միևնույն ժամանակ ասենք Կապանում լինի ներկայացում, բայց նույն օրը նաեւ լինի մեր Երևանում ներկայացում։ Մենք պետք է փորձենք այս այս շարժը անել, որտեւ քүмրու մեր հանդիսատեսը մեղավոր չէ որ ինքը ամենուր չի կարող գալ հասնել Երևան, մենք պետք է փորձենք մենք գնանք այնտեղ։ Եթե Կապանի մեր հանդիսատեսը հնարավորություն չունի, մենք պետք է փորձենք գնալ իրեն տուն, որտեղ այնտեղ էլ կա, հա, ասենք հնարավորություն, ներկայացում խաղալու։ Maestro Verchin Shorchanum Verchin tarinerin duk nayev kazmagerkumeyk Aleksandr Harutyunyan-i anvan phogayin gortikneri paraton vorin napatakner Hayastanum taracel yev arhasarak bartsratsnel phogayin dprotsi phogayin gortikneri dprotsi makardaka art'yok nayev ait paraton nek sharunakelu տեսեք դե խոսքը չէր գնում ընդհանրապես Ալեքսանդր Հարությունյանի անվան փառատոնը, այլ ինքը սկզբանե ձևավորվել էր, էր իբրև փողային գործիկների փառատոն, որովհետև հարգանք ես բոլոր երաժիշտներին, բայց մենք միշտ գիտենք, որ ինչ որտեղ փողային գործիկները կաղում են, ես ինքս լինելով իմ ուսումը ստանալով այդ ուղու ուղությունից դուրս եկած, եսպես ասենք, Ես գիտեի իմ, այսպես ասած, մինուսները կամ պլյուսները, հա։ Հիմա փորձում ենք այդ առումով ակտիվացնել փողային գործիքների այդ շարժը եւ իմ գործընկեր շմավոն Գրիգորյանը, որը սովորել էր այն ժամանակ Ցյուրիխում եւ այդ կապերը շատ մեծ էին, մենք փորձեցինք տարբեր արտիստներ հրավիրել, master class-եր անել, այդ փորձի փոխանակումներ անել, շփումներ անել հարգարժան Տիգրան դե Հեկիկյանի հետ, ասենք իրեն դպրոցում ենք այդ մաստերคլասերը անում։ Իվերչո այդ շարժը կար եւ իվերչո ուր ու մենք հասանք։ Մենք հասանք նրան, որ երտասարդությունը, կարծում եմ, օպ, որ նվագում էր փողային գործիքը։ Ինքը հասկացավ, որ ինքը հասկաց, այսպես պետք է ավելի ակտիվ լինի, որովհետեւ մեկ էլ տեսնում էր Հայաստանում Իր սիրած արտիստը, որին ինքը երազում էր կամ վիդեոներով էր տեսնում այս երաժիշտին, միգիտեսմա իր կողքը նստած համերգիստու garage-ը խմում։ Հասկանում եմ, որ իր այդ ոգևորությունը բավականին այսպես բարձր էր։ Անշուշտ պետք է փորձենք դա նույնպես ակտիվացնել։ Շնորհակալ եմ հարցազրույցի համար ձեզ բեղուն աշխատանքի է մաղթում եւ հուսով ենք որ ձեր բոլոր նախագծերը կյանքի կկոճվեն։ Հարգանքս ձեզ փորձենք անել, ուզում եմ մեկ անգամ էլ շեշտեմ, որ այս աշխատանքը ինքը թիմային է, 1-ը 1-ը քիչի կարող սանել։ Թիմային աշխատանք ես նկատի ունեմ ամբողջ անznակազմը, ամեն մեկը իր տեղում իր ֆունկցիաները կատարելով փորձենք գնացքը շարժենք։ Շնորհակալություն ամեն ինչի համար։ Իհարկե, ես էլ շնորհակալ եմ։ Հիշեցնեմ, որ այսօր մեր հյուրներ դիրիժոր Կարեն Դուրգարյանն է։ Հաղորդման ավարտին դիտեք անցնող շափա տեղի ունեցած մշակութային իրադարձությունները, համառոտ ներկայացնող տեսանյութը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս։ Ցտեսություն։ Կարեն Թեմիրչյանի անվան մարզա ամերկային համալիրի դահլիճում Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախումբը կատարել է Տիգրան Մանսուրյանի կինոերաժշտությունը։ Հնչել են «Կտոր մը երկինք», «Աշնան արևը», «Մենք ենք մեր սարերը» եւ այլ ֆիլմերի համար գրված երաժշտություն։ Արամ Խաչատրյան համերգասրահում Մենահամերգով ներկայացել է Դաշնակահարուհի Սվետլանա Նավասարտյանը։ Այս անգամ համերգային ծրագրում նա ներկայացրել է Բախ, Մոցարտ, Շոման եւ Շոպեն։ Ինչո՞ւ է Բեթովենը բարկանում։ Անվանի թավջուտակահար Սթիվեն Իսերլիսի այս աշխատությունը հայերենը տպագրել «Զանգակ» հրատարակչությունը։ Երաժիշտը գրքում ներկայացրել է հումորային կամ ոչ այնքան հայտնի պատմություններ իր սիրելի կոմպոզիտորների մասին։ Գրքում Բախը, Մոցարտը, Բրամսը, Շոմանը, Ստրավինսկին կարծես կենթանություն են առնում ու զրուցում երեխաների հետ։ Դրա շնորհիվ երեխաների մեջ ցանկությունը առաջանում լսելու նրանց հանճարեղ ստեղծագործությունները։ Գիրքը հայերեն է թարգմանել Լյուսիլ Ջանինյանը։ Նոր իրագործական հիմնադրամը կոնֆերանս է հրավիրել ու հայտարարել գործնայության մեծնարքի մասին։ Կոնֆերանսի ընթացքում քննարկվել են 10-ից ավելի մշակութային նախագծեր, դրանց իրագործման ուղիները։ Կոնֆերանսին մասնակցել են անվանի մտավորականներ։ Կոմիտաս երկելով խեցեգործությամբ զբաղվել։ Հայ մանկային մշակութային կյանքի նման աշխուժացմանը միտված ծրագիրը իր գործում ժամանակագիտ արվեստի ինստիտուտը։ Արաջին հանդիպումը Լորո Մարզի Գյուլագարակ Գյուղի հայ մանկապետարանի դահլիճում է։ Ծրագիրը կոչվում է Կոմիտաս հողը եւ երկը։ Կոմիտասի հողն ու երկը խեցեգործությունն է, է ու երկեթողությունը։ Երկ ու խեցեգործություն սովորեցնող 6 ամսյա աշխատանոցներ են գործելու Վարթաբլուրում։ Դանթեի Աստվածային կատագերգություն պոեմի հերոսները Թումոյում վիզուալ կերպարներ են ստացել Շամիրամ Խաչատրյանի աշխատարանի ուսանողներն անիմացրել են պոեմի դժողքը, դժող, խավարանն ու դրախտը եւ ստեղծել դրանց հայերեն քարտեզները։ Ամբողջական արդյունքը հնարավոր է գտնել Թումոյի edge.